որոշել է վստահեցի դեպիապես ինքած ունեմ 10 տարվա ձգտումին հասնում է արդեն 2000 սեպտեմբեր ամիսը չկա իր հետ այս տղան ուղեղը կերել է դե ես վստահել եմ հիմա 2000 սեպտեմբեր ամիսը չի տալի փողը ի՞նչ է ասում չեն տալու ասում այն գումարը տուր ես չեմ գալի ես հո իմ դրած գումարը չեմ բանի գցեմ ջուրը որ իր փողը տամ ինչի վրա եք վստահ եղել մանավանդ որ մեկ-մեկ էլ սիրում եք հացի հետ ինչ որ բաներ օգտագործել այդ իր համար շատ վատ է որ դամ գոմտել կվառեմ տունդ էլ կվառեմ Համոզեց տարավ, դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։ Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabatslusamutner.com կայքում։